երկուսը Airbus են, մեկը ամերիկյան Rollins է։ Կարող ենք բեռներ տեղափոխել կամ մարդկանց արտաքին կապոցով փրկել հանել, մոնիտորինգի համար անտառների, պաժառների։ Իսկ ինքը ինչ թեքության վրա կարա նստի։ Մինչև 10 աստիճան, 10-15 աստիճան, նաև ներքից, մինչև 15 աստիճան։ Մի թռիչքի ընթացքում, օրինակ, հիվանդի տեղափոխելու ժամանակ օդաչուն է մեկ բժիշկ և մեկ, օրինակ, օգնական քույր կամ բուժակ, ու բոլոր այն սարքավորումները, ինչ շտապ օգնության մեջ կա, նույն ձև լրիվ կահավորված է։ Մեղրիից ինչքան ժամանակ ունեք հասնում։ Մի ժամ 17 րոպե։ Իսկ ինչ վառելիքով է։ Այս ուղղաթիռը հեղափոխություն է մտցրել իր արտադրությունով ուղղաթիռային շուկայի մեջ, իր պարզությամբ, փոքրությամբ և շահագործման հեշտությամբ։ Իմիջիայլոց, երեկ